Ավելի քան 9 ամիս շրջափակված Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, նախքան Գորիսի կամ Վայքի հաշվառման կետ հասնելը, նախ սնունդ են տրամադրում։ Հաշվառման կետերում արդեն 5 օր է 24 ժամյա ծառայությամբ տարբեր աշխատակիցներ կամավորներ են օգտակար գտնվում, արդեն կացարանի, բուրզման ու առաջնային այլ կարիքների առումով։ Արցախցի փոքրիկը հերթով թվում է իր հետ միասին կապան հասած հարազատներին ու հաշիվը կորցնում։ Ականանետից բոլոր կողմերից խոցված ընդամենը 5 նստատեղ ունեցող անսարք այս ուազը կապան է հասցրել 26 արցախցու։ Են տունն էլ հեշտ, տեղն էլ հեշտ, մարդիկ երազ գերեզման են, ոս թող են գան, այս հելը խարը խշտիկա գալիս են, բա հետո ինչ հալնելու սորա վեջ։ Ես եմ, կինի սա, 5 երեխաս, արշակնա, իրա կնիկնա, իրա 3 երեխանա, աբոնա, իրա 2 քուռուն, հերը, մերը, պապը, սմբատնա, կնիկը, 4 երեխաս, սախսերես ավտոյով է եկել, անունանուն ասեմ օքեր, դա հերավ գյուղից են, 4 ընտանի։ Անորոշ ներկայով մարդկանց Մայր Հայաստան բերող ավտոշարասյան վերջը չի երևում, գալիս են, գալիս։ Արցախում են հիմնականում մնացել հիմնավոր պատճառներ ունեցողները կամ սեփական տրանսպորտային միջոցը չունեցողները, որոնց համար ևս 3 գիշեր հարց լուծվեց։ Նրանք էլ Ստեփանակերտի վերածննդի հրապարակից ավտոբուսներով են գալիս Հայաստան։ Արցախում են հարազատներին փնտրող մարդիկ, տեղի աշտակարգ իրավիճակների պետական ծառայության փոխանցմամբ փրկարները շարունակում են որոնողական աշխատանքները։ Այսօր հայտնաբերվեց ևս 2 աճյուն, 3 Մարտունու շրջանի, Մյուրիշեն գյուղի տարածքից հայտնաբերվեց 1 քաղաքացուդի, իսկ Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ գյուղի հարակից տարածքից 1 զինծառայողի աճյուն։ Նրանց ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքնությունից հետո։ Վարելքի պայեստում տեղ ունեցած աղետի տարածքում ևս փրկարարական խմբերը շարունակում են իրականացնել որոնումներ։ Պայթյունի վայրից մինչև օրս հայտնաբերվել է 170 աճյուն, մասունք, անձնական իրեր, աճյուններն ու մասունքները կտեղափոխվեն Հայաստանի Հանրապետություն ԴՆԹ-ի միջոցով ինքնությունները պարզելու համար։ Արցախից Հայաստան բժշկական կենտրոններ տեղափոխված բուժառուների դուրս գրման գործընթաց չկա։ 11 անձ շարունակում է մնալ վերակենդանացման բաժնում։ Բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանության նպատակով մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ ձևավորված աշխատանքային խմբերը Գորիսում, Կորնիձորում և Վայքում են և իրականացնում են փաստահավաք աշխատանքներ, զրուցում բռնի տեղահանվածների հետ, հավաքագրում նրանց կողմից բարձրացված խնդիրները։ Վիճակը ամեն ձևով կարելի է տարածված, դա ամեն ձևով կարելի ասած։ Անմարդկային, մարդկային, բռնի ձևով, ես իմ սպանությունում, որ անասնակների ձևի մարդկանց հետ վերաբերվում ենք։ Հիմա քաղաքում են, այսօր տեստոներ եղել են, Ասկերյանից բարձրացել են դեպի քաղաք արդեն։ Դե սա ջարդփշուր են անում, բան չեն թողում դեռ։ Անտարիների ընթացքում լրիվ հիասթափվել ենք մենք։ Ուզում ենք մի քիչ արդեն ուշքի գալ, հաբերում խփում են, այս սաղ ջարդում թափում են։ Դրա համար արդեն զզվել ենք մենք, ասենք գնանք գոնե մարդավարի 2 տարի ապրենք մենք։ Անահիտ Մանասյանը մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից չափազանց վտանգավոր երևույթ է համարում անցակետում ձերբակալությունները, առևանգումները, վստահեցնում է այս ուղղությամբ բազմաթիվ հայտարարություններ տարածելուց զատ իրավունքները կոպտագույն ոտնահարող հարցի շուրջ միջազգային բոլոր գործընկերների հետ է մշտական կապի մեջ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը սկսում է հավաքագրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բուժաշխատողների կրթական զբաղվածության կարիքները և առաջարկում համագործակցել։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։